Ես առաջարկ ունեմ քեզ։ Առաջարկում եմ, որ կողքս լինես։ Հիմա քեզ համար դա ավելի կարևոր է։ Իմ կողքին դու ավելի ապահով կլինես։ Մենք սխալ ուղությամբ ենք գնում։ Հերքելդ սխալ դիրքորոշումը։ Ինչ անեմ։ Ասեմ ես եմ արել։ Գտի մեղավորին։ Ես արդեն գնալով համոզում եմ, որ դու կապ ունեք այդ ամեն ինչի հետ։ Ձեմ լեզուդ կտրեմ, արա։ Մանե։ Պաստորեն տնից դուրս էլ։ Քեզ ձգում են այն մարդիկ, ովքեր իմ դեմ են, ինձ հակառակ, ինձ թշնամի են։